ինչպիսին էր Վանաձորն այս շաբաթ, իրադարձություններ, միջոցառումներ եւ ոչ միայն։ Եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Երբ սուրշնչառական հիվանդությունները տարածված են, սակայն ցուցանիշները չեն գերազանցում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի վիճակագրությունը, առողջապահության նախարարության կողմից ինչ միջոցառումներ են իրականացվում դպրոցներում կանխարգելելու վարակի տարածումը, այս եւ մյուս հարցերի պատասխանները տեսանյութում։ Արդեն մի քանի օր է Հանրապետության կրթական հաստատություններում ուժեղացվել է հսկողությունը սուրշնչառական հիվանդությունները կանխարգելելու նպատակով, ինչպես Հանրապետության, այնպես էլ Լոռու մարզի բոլոր դպրոցներում իրականացվել են ստուգումներ առողջապահության նախարարի հանձնարարականով։ Հոկտեմբերի 21-ից յուրաքանչյուրով վաղ առավոտյան աշխատակիցները մարզի բոլոր ուսումնական հաստատություններում կատարել են ստուգումներ, որի արդյունքում ավելի քան 640 երեխա ետ է ուղարկվել տուն հիվանդ լինելու պատճառով։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանի խոսքով, հանրակրթական դպրոցներից ու նախակրթական ուսումնական հաստատություններից տուն ուղարկվող երեխաների թիվը օր-օրի ավելանում է։ Արցանագրված հիվանդները մենք ֆիքսում ենք, հաղորդում ենք համաբուժարաններին և կազմակերպում են նրանց բուժումը։ Սուրշնչառական հիվանդությունները որպես կանոն ակտիվանում են աշնանամիսներին եղանակի փոփոխության հետ միասին, քանի որ հիվանդությունը փոխանցվում է օդակաթի լայն ճանապարով, ավելի խոցելի են դառնում նախակրթարանների սաները, ինչպես նաև աշակերտներն ու ուսանողները։ Ուստի նախարարության կողմից իրականացվում է կանխարգելիչ ֆիլտր, վերջինի նպատակն է գրիպանման երևույթով երեխաներին չթույլատրել հաճախելու դպրոց կամ մանկապարտեզ, որպեսզի վիրուսը չտարածվի։ Կանխարգելման համար ամենակարևորը հիվանդների վաղ հայտնաբերումն է և մեկուսացումը, որը արդեն իսկ մենք անում ենք։ Հիվանդները պետք է չհաճախեն դպրոց մանկապարտեզ և աշխատանքի չգնան, պետք է գիտակցեն մարդիկ և հիվանդ վիճակում երեխային չտանեն դպրոց կամ մանկապարտեզ, բայց փաստը մնում է փաստ, մենք արձանագրեցինք, որ հիվանդ երեխային տանում են մանկապարտեզ կամ դպրոց։ Լոռու մարզպետարանի առողջապահության վարչության պետ Սամվել Լամբարյանի խոսքով իրավիճակը վերահսկելի է, լարվածությունը մի փոքր բարձրացել է, բայց դա միայն սեզոնային բնույթ է կրում։ Մարզի բոլոր բժշկական հաստատություններին գրիպի վերաբերյալ տրվել են համապատասխան հանձնարարականներ, հավելեց Լամբարյանը։ Ստուգվել է նաև նախակրթական ուսումնական հաստատություններում և դպրոցներում համապատասխան ջերմաստիճանի առկայությունը, արդյունքում արձանագրվել է, որ խմբասենյակներում և դասասենյակներում պահպանվում է համապատասխան ջերմաստիճանը, օրինակ դպրոցների դասասենյակներում ջերմաստիճանը պետք է լինի 17-ից 20 աստիճան, մարզադահլիճում 15-ից 17, հանդերձաններում 19-ից 23, միջանցքներում և դահլիճներում 17-ից 20, սանհանգույցներում 17-ից 21 աստիճան։ Լոռու մարզպետարանի կրթության բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Պապանյանը նշեց, որ մարզի բոլոր դպրոցներում արդեն իրականացվում է ջեռուցումը, որոշները ավելի վաղ են սկսել, մի քանիսն էլ վերջերս, կապված եղանակային պայմաններից, իսկ ահա ջեռուցվող դպրոցներում ոչ բոլոր հատվածներում է ապահովվում համապատասխան ջերմաստիճանը, օրինակ լոկալ ցանցով ջեռուցվող դպրոցները կարողանում են պահպանել համապատասխան ջերմաստիճանը բոլոր սենյակներում և միջանցքներում, իսկ ահա փայտով, էլեկտրաէներգիայով և հեղուկ վառելիքով ջեռուցվող դպրոցները չեն կարողանում ապահովել միջանցքների սանհանգույցների համապատասխան ջերմաստիճանը։ Այն դպրոցները, որոնք ջեռուցում են կացատներով կամ փոքր ջեռուցման կացաներով, խնդիրներ չունենք, իսկ այն դպրոցները, որոնք լարարաններով են կամ այլ էներգակրով, միջանցքներում, սանհանգույցներում, հանդիսությունների դահլիճներում նման ջերմաստիճան պահել հնարավոր չի։ Ջերուսման սարքավորումները տեղադրված են միայն դասասենյակներում։ Սուրշնչառական հիվանդությունները անցած տարվա համեմատ նույն մակարդակի վրա է, նշում է Անժելա Հովանիսյանը միաժամանակ հորդորում, որ առաջին իսկ նախանշանների դեպքում դիմեն բժշկի և ինքնաբուժությամբ չզբաղվեն, քանի որ այն կարող է բարդանալ և նոր հիվանդությունների պատճառ դառնալ, ինչպիսիք են թոքաբորբը, բրոնխիտը և այլն։ Այս շաբաթ Լոռու մարզկենտրոնում ակտիվ էր մարզական ու մշակութային կյանքը, նախ Վանաձորի կամարային երգչախումբը հանդես եկավ անվանի կոմպոզիտոր Արնո Բաբաջանյանի 95-ամյակին նվիրված համերգային ծրագրով, իրադարձության մանրամասները հաջորդիվ։ Վանաձորի կամերային երգչախումբն ունի լավ ավանդույթ, ամեն տարի հանդես են գալիս մեծերին նվիրված հոբելյանական համերգներով, սակայն կան երգահաններում նվիրված համերգները տարվա մեջ մի քանի անգամ են կազմակերպում, ասում է երգչախմբի գեղարվեստական ղեկավար Ռուզաննա Մխիթարյանը։
Այս տարի լրացավ Առնո Բաբաջանյանի ծննդյան 95-ամյակը, որի կապակցությամբ կազմված Հոբելյանական համերգային ծրագրով երգչախումբը տարեսկզբին արդեն հանդես եկել էր։ Տարեվերջին այս համերգին ևս հանդիսատեսը նույն ջերմությամբ ընդունեց նրանց։ Համերգները սպասված են հեղինակը սիրելի։ Համերգի ընթացքում ներկայացվեց հեղինակի կենսագրությունը։ Կամերային երգչախումբն ու ներկիչները կատարեցին Բաբաջանյանի հին ու նոր երգերի ստեղծագործությունների մեծ մասը Ռուզաննա Մխիթարյանը փոխադրել էր Քառաձայն երգչախմբի համար։ Համերգի ավարտին հյուրերը կիսվեցին իրենց տպավորություններով։ Աբրիան, Համլետ Պապանյան, Բանաձորյան ուրեշ։ Այժմ մարզական անցուդարձից։ Վանաձորում տեղի ունեցավ թենիսի պատանիների և աղջիկների առաջնություն, որին մասնակցեցին մարզիկներ հանրապետության 3 քաղաքներից։
Մարտկենտրոնում կայացավ սեղանի թենիսի հուշամրցաշար, նվիրված Վանաձորում մարզաձևի հիմնադիր, ՀԽՍՀ և Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ռոբերտ Գևորգյանի հիշատակին։ Մրցաշարին մասնակցում էին մոտ 3 տասնյակ պատանիներ և աղջիկներ Երևանից, Գյումրիից և Վանաձորից։ Եզրափակիչ փուլի բացման պաշտոնական արարողությունը սկսվեց մարզիկների հանդիսավոր մուտքով, ապա վաստակավոր մարզչիսանները հանդես եկան ելույթներով, խոսեցին նրանց նաև բարձր որակներից, մարզչական պրոֆեսիոնալիզմից ու հոգատարությունից, հիշեցին նաև որոշ դրվագներ։ Այնպիսի մարդ էր այս մարդը, մարզիչը, դա մարդ չէ, նա ծնող էր իրոք բոլորի համար, նա մեզ մասնագետ էր հայկական սեղանի թենիսում, նա հիմնադիրներից մեկն էր սեղանի թենիսի Վանաձորում, որը այնպիսի մարզիկները պատրաստել, որ եղել են խաղացողներ, բայց որպես առանձին սպորտաձև կիրովականում գոյություն չի ունեցել, պիտի ասել, որ նա փաստորեն Հայաստանի համար և մասնավորապես Վանաձորի համար նախակարապետն է եղել, առաջի պիոներն է եղել։ Միասին շատ մրցումներ են եղել և հանրապետական մրցումների և սովետական միության մրցումների, ուղղակի մի դրվակ կարող եմ ասել, որ 6-րդ դպրոցի երևի 6-րդ դպրոցի մեկ դասարանով կազմավորված թիմը Դինամո սպորտնկերության միութենական մրցումներում գրավեց երկրորդ տեղը, որտեղ ասում եմ, պիտի կրկնեմ, որ հիմնականում նույն դասարանի աշակերտներ էին և երևի այդ պատմության մեջ այդպիսի բան էլ չէր կարող կրկնվել։ Մենք այնտեղ պաստորեն պարտվել ենք ՌՍՖՍՌ-ի հավաքականին 8-7 հաշվով, հաղթելով հաղթում ենք 7-3 հաշվով, այսպիսի մի փոքր դրվագ հուշերից։ Ռոբերտ Գևորգյանին նվիրված հուշամրցաշարը կազմակերպվել էր առաջին անգամ։ Ուստի հաշվի առնելով մարզաձևի հիմնադրման և տարածման գործում վաստակաշատ մարզչի ավանդը, ներկաները կարևորեցին մրցաշարի անցկացման շարունակականությունը։ Փաստորեն նրա մահվանից հետո առաջին հուշամրցաշարն է և տեսնում եմ, որ բավականին լուրջ, լավ պարապած մարզիկներ կան և պիտի ասեմ, որ փաստորեն հանդիսանում են ընկեր Գևորգյանի թորները, ծորները այս երեխաները և պատվով պիտի կրեն այդ անունը և ցանկանում են, որպես նրանք միջազգային մրցումներ իրենց արդարացնեն։ Շատ հետաքրքիր է նաև որպես ֆեդերացիայի նախագահ, որ իմ հարազատ Վանաձորում է կիրովականում անցկացում։ Դիտելով կրտսեր զերնդի ներկայացուցիչների խաղը, մրցաշարի հյուրերը մասնակիցների պատրաստվածությունը բարձր գնահատեցին, ունեն լավ մարզիկներ, ում հետ հույսեր են կապում, նշեցին մարզիչները։ Մի քանի հոգիներ կան, որ դրանց վրա հույս ենք դրել, որ վաղը մյուս օրը կդառնան Եվրոպայի օլիմպիական խաղերի մասնակից և չեմպիոններ։ Որակը շատ լավ է, վատը չի, տղաների որակը շատ լավն է, աշխիկներ չէ։ Վանաձորում աշխատում են մարզիչներ, անում են, որ իրա տրադիցիան չկորցնեն, սեղանի թենիսը իհարկե գլխավորում են Ռաֆիկ Ղազարյանը, Աշխեն Ասոյանը։ Մրցապայքարի ավարտին եզրափակիչ խաղերի հաղթող դարձան տղաներից Վանաձորցի Ավետ Վասիլյանը, աղջիկներից Էլեն Բաղչաջյանը Երևանից։ Հաղթողներն ու առաջին 3 հորիզոնականները զբաղեցրած մարզիկները պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով, պատվոգրերով և հուշանվերներով։ Շնորհակալագրերի արժանացան նաև մարզիչներն ու սպորտաձևի պահպանման գործում ավանդ ունեցող անձիկ։ Մարդիկ ուժն են հարգում արդար, նաև մտքի ուժը ճարտար։ Եցեք հայոց մեր մարզիկներ, ով փարապանց մեր մարզիչներ, Աստված լինի թիկունքին ձեր։ Եցեք հայոց մեր մարզիկներ, ով փարապանց մեր մարզիչներ, Աստված լինի թիկունքին ձեր։ Thank you.
Սեղանի տենիսը Վանաձորում 5 լավ ավանդույթներ ունի եւ հիմնադիրը Ռոբերտ Գևորգյանն է, որի հուշամրցած շատ էր այսօր անցկացում։ Ես ինքս էլ տենիսի հետ դեր պատանեկությունից կապված եմ եղել մեր ճամբարական շրջաններում, հենց Ռաֆիկ Ղազարյան, ով ամենահայտնի Վանաձորի մարզիչներից մեկն է, իր մարզությամբ ես էլ եմ նաեւ որոշակիորեն տենիս պարապել, հետեւաբար չէի կարողանում մասը մնալ անցկացվող մրցումներից եւ իմ համեզ ներկայությամբ նաև ուզեցի այստեղ գտնվել, մանավանդ որ մի երեխայի շատ երկրպագում եմ, Ավետ Վասիլյանը, որը նաև այսօր հաղթող դարձավ ու մեծ հաճույքով պարգևատրեցի։ Ավետ Վասիլյանը պատրաստվում է հերթական միջազգային մրցաշարին, որը օրերս կկայանա Ռուսաստանի Դաշնության Սանկտ-Պետերբուրգ քաղաքում։ Տրամադրված է մարտական, գնում է դեպի հաղթանակ։ Շատ լավ ենք պատրաստվում և պետք է հաղթենք։ Ի տարբերություն Ավետի, Էլեն Բաղչաջյանը թենիսով ապագայում չի զբաղվի, որոշել է ուսումը շարունակել, բայց լինի դա սպորտում, թե ուսման մեջ մրցակցության ոգին բարձր է, որով եւ հաղթահարում է բոլոր վախերն ու արգելքները։ Հա, առաջին անգամը չէր, բայց միշտ իմ մեջ միշտ վախը կա, բայց ես միշտ նենց եմ անում, որ այդ մեջից վերացնեմ ու միշտ առաջինը լինեմ, ու ոնց տեսնում ենք հաջողում այն։ Կրկին վերադառնալով մարզաձևի ավանդույթներին, նշենք, որ ներկայումս Վանաձորում 7 մարտի մոտ թենիսով զբաղվում են 100-ից ավելի պատանիներ ու աղջիկներ աշխատանքային ռեզերվներում, Պարոնի մարզադպրոցում եւ Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն Համալիր մարզադպրոցում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շառունակելով նույն թեման, անդրադարձել ենք նաև ոլորտի խնդիրներին, մասնավորապես թենիսի մարզադահլիճի բացակայությանը։ Լսել ենք նաև խնդրի վերաբերյալ ֆեդերացիայի նախագահի եւ համայնքի ղեկավարի կարծիքները։ Երեխեք շատ լավ են, միշտ մրցումներ են, մենք միշտ մասնակցում ենք Հայաստանի առաջնությունը ու այդ բան չկա, որ տեղ չգրավենք, կամ առաջտեղ, կամ երկրորդ, կամ երրորդ, այսինքն ինչ կան մասնակցում ենք, ինչ տարիք ուզմալիք, տեղ են գրավում։ Ընկեր Գևորգյանը ստեղ ծալա, ես պան եմ, ես չլեմ կարողա վերանա, ինչ ու ասեմ, որովհետև դալիճ չկա։ Հեռանկար տեսնում եմ, կան շատ լավ երեխաներ, միայն խնդիրը կանում են նրանում, որ պետք է ունենան լավ մարզադահլիճ, որը ես պիտի ասեմ, որ չկա, պետք է այս ուղղությամբ աշխատանքներ տավեն և հանրապետությունում և երևի Կիրո Վանաձորյան ղեկավարության կողմից։ Թենիսի պարապմունքներն ու առաջնություններն անց են կացվում նաև արվեստի քոլեջի հարմարեցված մարզադահլիճում, այստեղ էլ պայմանները նախանձելի չեն, սակայն շուտով եղածից էլ կարող են զրկվել։ Արվեստի քոլեջի դիրեկտորը ուզում է մեր սեղան տենիսը քոլեջի տանի, ինչի համար չեմ բանանում, ապակիներ չկար, բոլերը քանդված էր, անդրեն միշտ գալիս էր, հենց վերցրել եմ այդ դալիճը, մի 6 տարի կլինի, պատահանները շախ գցել եմ, պատահանները ինքը չի գցել, ես եմ, ինձ օգնել եմ, դրա համար ասում եմ, այ այդ բանն է ցավալի, որ միշտ խոստացել են օգնեն, դալիճ սարքեն, բայց չեն արել։ Մարզադահլիճի խնդրի մասին տեղյակեր նաև ֆեդերացիայի նախագահը Ֆելիքս Սարգսյանը նշեց, որ խնդիրը համատարած է, միջոցները սահմանափակ։ Իհարկե շատ դժվար է, դալիճները շատ վատ է, ամեն տեղ վատ կարող եմ ասել, բայց այս դալիճում որոնց է կացում, հաճել է, որովհետև ես էլ եմ խաղաց է, ստեղ դարձել եմ սովետական միության չեմպիոն այս մարզադահլիճը։ Խնդրի մասին խոսեց նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկ Օնասլանյանը։ Դալիճի հարցը մեր ուշադրության կենտրոնում է, անպայման ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ դալիճի կահավորման և դալիճի տեղի հարցը լուծենք։ Այսինքն սենց սպորտաձև է, որ ամբողջ աշխարհը մի օգտագործում են, խոկեյիստները օգտագործում են, տիեզերագնացները սեղանի տենիս պարապում են, ֆուտբոլիստները պարապում են, բաքսորները պարապում են, սեղանի տենիս զբաղվում են, որովհետև արագություն է տալու, ճարպկություն է տալու, շուտ կողմնորոշելու, շուտ ջիրներ կանգնելու։ Վաստակավոր մարզիչը թվեց մարզաձևի առավելություններն ու հույս հայտնեց, որ խնդրի լուծումը շատ չի ուշանա։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։